Բան արդյոք այն մի քանի օր է ադրբեջանցի հակերները համացանց են ներմուծում հայ քաղաքացիների անձնագրային տվյալներ, որոնցում առկա են նաև զինվորականների տվյալներ։ Որերոր դեպքն է հակերային հարձակումներ նման տվյալներ ներմուծում են, նախ կուզեյասեք, թե սա ինչքանով է առանձնահատուկ այս դեպքը, և խնդրեմ ասեք, արդեն կարելի ասել, թե սա անփութության հետևանք է։ Երևի թե սկսեմ բացատրել ուղղակի ոնց է սա հայտնվել եւ այլն։ Առաջինը ադրբեջանցիք սա սկսել են հունիսի սկզբերից, փաստացի այսպես մի ամսվա մարաթոն է, անընդհատ մի քանի օրը մեկ տվյալներ են հրապարակում։ Առաջին մեծ բանը եղավ ուրեմն կորոնավիրուսով հիվանդների եւ վարակագիրների եւ ուրեմն իրանց հետ շփվածների կոնտակտավորների տվյալները, հետո այդպես տենց 6 փուլով հրապարակեցին, հետո արդեն հուլիսին դա եղավ մեծ քանակի անձնագրերի լուսանկարներ, մարդկանց նույնիսկ շատերը ձեռքում բռնած այսպես անձնագիրը, որը հաճախ անում են օրինակ վարկային կազմակերպությունները, որպեսզի մարդուն իդենտիֆիկացնեն, ու նաև բանակային տվյալներ հայտնվեցին եւ սա այս ամենի հետևում կանգնած է մեկ թիմ, Ադրբեջանում կա այդպես կոչված անտիարմենիա հակերային թիմերի կոալիցիա, որոնց ամբողջ կյանքի նպատակը Հայաստանին վնաս տալն է, եւ այդ թիմում գործում է նաեւ մի բան, որը կոչվում է Ranger 13, այդպես թիմ է։ Ուրեմն այդ Ranger 13-ը իրենք նոր թիմ չեն, արդեն տարիներ շարունակ իրենք զբաղված են հարձակումներով օկտատերերի դեմ։ Եթե կան թիմեր, որոնք անում են դա օրինակ կայքերի դեմ եւ այն, սրանք աշխատում են ստաբիլ, ուրեմն կոտրում են մարդկանց էլեկտրոնային փոստերը, հետո այդ փոստերը կոտրելով կոտրում են Facebook, Instagram։ Եվ երկար տարիներ իրանք հպարտանում էին, որ հազարներով կոտրում են, այսպես եւ այլն, բայց ինչ որ պահի ենթադրում են, որ սկսեցին կարդալ նաեւ այն, ինչ որ կա այդ էլեկտրոնային պոստերում, եւ կարծում եմ իրանք են զարմացել, թե ինչքան բան հայաստանցիները ու արցախցիները իրար ուղարկում են էլեկտրոնային պոստով։ Այստեղ մենք ունենք մեծ խնդիր, որովհետև տեսեք ինչքան տարբեր տիպի ինֆորմացիաներ են հրապարակվել, այդ նշանակում է, որ բոլոր բնակավարի մարդիկ բժշկությունը, ենթադրում եմ, որ սա նույնիսկ առողջապահության նախարարության հարց չի, այլ կարող է մարզպետարանից է, կարող է պարետատրից, այսինքն նույնիսկ արդեն դժվար է հասկանալ որտեղից աշխատանքային ու շատ դեպքերում գաղտնի փաստաթղթերը իրար ուղարկում են անձնական էլեկտրոնային փոստեր։ Եվ երկրորդը այդ անձնական էլեկտրոնային փոստերին նաև չեն կարողանում տեր կանգնել, որովհետև ասեմ, որ այդ հակերային թիմը նաև չի, որ շատ հմուտ է, ինչ-որ օգտագործում է ֆանտաստիկ նոր ձևեր եւ այլն, իրանք շատ պարզ ֆիշինգային ձևերով են, այսինքն կեղծ նամակներ են ուղարկում իբր Mail.ru-ի անունից, իբր Facebook-ի անունից, եւ դրանց միջոցով մարդկանց խաբելով գողանում են գաղտնաբառերը։ Այսինքն մենք ունենք մի քանի գլոբալ խնդիր, մեկը այն է, որ ինֆորմացիայի փոխանակումը արվում է ով ոնց ուզի, երկրորդը մարդիկ տարական թվային անվտանգության կանոններին տեղյակ չեն։ Այս երկուսը միասին բերում է նրան, որ մենք ունենք ամեն օր գրեթե արտահոսքներ, եւ ասեմ, որ սենց էլ շահունակվելու է, մի մտածեք, որ բրծավ, կարծում եմ, որ հենա իրանք դեռ շատ բան ունեն, քիչ-քիչ են հրապարակում, երկրորդը ամեն նոր էլեկտրոնային պոստից կարող է նոր ինչ-որ բաներ բացահայտել։ Պարոն Մարտիրոսյան, տեսեք, զարգանում է ամեն ինչ, ու կարծես էլեկտրոնային փոստով միմյանց ինչ-որ բաներ ուղարկել, անգամ բանկային, բանկերի հետ գործարքներում եւ այլն, դառնում է գնալով արդիական։ Այսինքն այս պահը ինչպես կարգավորել, որ օրինակ, չգիտեմ, այդ ուղարկված անձնագրի լուսանկարը կամ բանը, որը որ գործարքի համար է, նման հակերային հարձակումների առիթ չլինի։ Դե, այսինքն մարդկանց պետք է կրթել, ու դա պետք է արվի շատ լայնամասշտաբ ձևով, երկարաժամկետ։ Երկրորդը, մենք ունենք արդեն անձնական տվյալների պաշտպանության օրենք, բայց կարծում եմ այնտեղ պետք է ինչ-որ շտկումներ մտցնել, օրինակ
խաղթուների համար տուգանքները կտրուկ աճացնել, մեծացնել։ Տեսեք, օրինակ, մեզ մոտ խաղթումը դա 200-ից 500 000 դրամ տուգանք է, որը եթե համապատենք համապատասխան մասնագետի աշխատավարձի հետ, շատ մասնավոր կազմակերպություններին, օրինակ վարկային եւ այլն, երևի իրանց համար ավելի գերադասել է տուգանվել, քան մարդ վարձել, որը շատ ավելի թանկ է նստում։ Որ հասկանալի լինի, օրինակ Եվրոպական միությունը, երբ որ իրանց GDPR արգավորումը մցրեց, այս անձնական տվյալների պաշտպանության, այնտեղ շատ ավելի խիստ է, այնտեղ 20 միլիոն եվրո կամ տարեկան շրջանառության 2% ընդ որում, որը ավելի մեծ է, այդ են վերցնում, որպեսզի հազար անգամ մտածեն նոր տվյալները հավաքագրեն, իսկ հավաքագրելուց էլ շատ ավելի լուրջ մոտենան այս հարցին, ու մեր մոտ ակնհայտ է, որ շատ վատ է իրավիճակը, այսինքն ոչ օրենսդրությունն այն մարդիկ տեղյակ, համ հավաքագրողները, համ տեղեկատվություն տրամադրողները, շատ դեպքերում հազար ու մի բան են ուզում մարդուց տվյալ, որը պետք չի, մարդիկ էլ տեղյակ չեն, որ կարող են տվյալները չտալ եւ այլն, հետո հարցը ոչնչացումը տվյալների, այսինքն եթե արդեն պետք չի այդ մարդու տվյալը, ինչու՞ չա չի ոչնչացվում, ով պետք է հետևի եւ այլ։ Հենց որ կան շատ հարցեր ու խնդիրն արմա, որ մեր մոտ այնքան երկար է ամեն ինչին ուշադրություն չի դարձվել, որ հանրային պահանջը չի ձևավորվել, որպեսզի տվյալները նորմալ պահպանվեն, մարդկանց համար լրիվ նորմալ է, երբ որ մեքենայի ապան ավարտվում է ու մի 40 հոգի զանգում է ու ասում է, որ մենք առաջարկում ենք լավ պայմաններ, ինչու այդ մարդիկ ունեն իմ տվյալները, ինչու իրանք գիտեն, որ իմ ապան ավարտվում է, եթե իրանք չեն պատկանում այն կազմակերպությունը, որը իմ ապահովագրությունը արել է, հա։ Այնպես որ այստեղ կարևոր է, որ երկ կողմանի լինի համասարակությունը, պահանջի, որպես իր տվյալները պատշաճկերքով պահպանվեն, համ պետությունը ավելի լրջացնի իրավիճակը, որովհետև հասկանում եք, պետք է հասկանան, որ եթե մարդու անունը, ազգանունը, անձնագրի նկարը եւ այն հայտնվելա ցանցում, մարդ խոցելի է դառնում, իր անունից կարող են գործարքներ իրականացնել։ Պարոն Մարտիրոսյան, իսկ ադրբեջանցիներ ինչպես կարող են այս ամբողջ տվյալներն օգտագործել, ինչ կարգի վտանգավոր կարող է սա լինել։ Դե նայեք, ես ես շատ պարզ օրինակ բերեմ, ստեղծվի մարդու անունով կեղծ օգտատեր, ինչ որ հանցանկործություն իրականացվի իր անունից, երբ երբ որ օրինակ Facebook-ը կասկածում է, որ սա ֆեյք է, ինքը պահանջում է, որպեսզի մարդ ուղարկի անձնագրի նկարը, ու եթե մեծ ավելի կասկած ունի, խնդրում է ուղարկել անձնագրի հետ նկարված։ Բայց փաստացի այդ ամեն ինչը ադրբեջանցիների ձեռքում կա, այսինքն իրանք կարող են մարդու անունից կեղծ օգտատեր ստեղծել եւ ինչ ասես գործարքներ իրականացնել, ու հարցն այն է, որ մենակ ադրբեջանցիք չէ, քանի որ այս տվյալները բաց դրված են, Հայաստանում էլ ինչ որ մի ժուլիկ կարող է այս տվյալներից օգտվելով օրինակ վարկ վերցնի մարդու անունից։ Պարոն Մարտիրոսյան, նախկինում ինչպես էր արվում, որ նման արտահոսք չէր լինում, նախկինում էլ կային բազաներ, որոնք պահպանվում էր, ինչու նման մեծ մասշտաբով խնդիրների չենք առնչվում։ Առաջին արտահոսքները հայել եղել են, այս չորսա նոր է, ուղղակի առաջինը մենք ավելի շատ ենք ինտերնետի մեջ մտել, ավելի շատ է թվայնացվել, երկրորդը ադրբեջանցիք էլ ավելի ակտիվացել են, այս բոլորը միասին ստեղծելա, պլյուս իհարկե կորոնավիրուսի շուրջ քաոսը շատ է, այսինքն շատ մեծ քանակի մարդ ներգրաված է ինչ-որ պրոցեսների մեջ, նաև կամավորներ կան, ինչ-որ կառույցներ եւ այլն, այս ամեն ինչը ինչ-որ բարդակի գործակիցը մեծացրել է ու արտահոսքները շատացել։ Տեսեք, հիմա կա տեղորոշման մասին օրենք, օրենքի նախագիծ, ու կառավարությունը այդպես էլ չհանրայնացրեց, թե ովքեր են այդ ծրագրերը, այդ ափերը ստեղծել։ Շատերի մոտ անհանգստություն կա, որ գուցե հենց այս ափերը ստեղծողներն են ինչ-որ քայլեր իրականացնել, կամ այդ ափերը այնքան էլ որակյալ չեն եղել, այս մասով անհանգստության կարիք կա։ Նայեք, առաջինը այս արտահոսքները բացարձակ կապ չունեն այդ տեղորոշման համակարգի հետ, բայց անհանգստանալու կարիք կա իհարկե, այն էլ ոնց,
Եթե կառավարությունը չի հրապարակում, թե ով արել է, թե ով է թեստավորել, ով է պաշտպանում, որքանով է լուրջ թեստավորվել եւ այլն, հասարակությունը բնականաբար պետք է մտահոգվի, որովհետեւ այս տվյալների արտահոսքը լինելու է շատ, եթե եղավ, շատ ավելի կատաստրոֆիկ։ Իհարկե մյուս կողմից լավ է նա, որ ադրբեջանցիկներ չի, որ այս համակարգը ավելի հեշտ կմտեն, սա լրիվ ուրիշ պատմություն է, այլ մեյլերը կոտրել չի, բայց վերջի վերջո այնպես չի, որ մենակ ադրբեջանցիկ կարող են մտնել, կա օրինակ Թուրքիա, որտեղ շատ ավելի պրոֆեսիոնալ հակերային թիմեր ունեն, ու ես որ կմտահոգվեի լուրջ, ընդ որում դա որպես քաղաքացի չէի միայնակ մտահոգվի, այլ որպես պետություն էլ, որովհետև նաև տեղորոշման համակարգը ցույլ կտա օրինակ ԱԱՑ աշխատակիցների շարժը հետևել բանակային, ով ձեռքում հեռախոս ունի, իր շարժը փաստորեն ֆիքսվում է, դրա համար հենց առաջին օրվանից շատ կազմակերպություններ ահազանգել են, որ պետք է ավելի թափանցիկ լինի, որովհետև բոլորի տվյալները հավաքագրվում են եւ դրա մասին գիտեմ մենակ մի քանի հոգի, թե ոնց է դա արվում, դա լավ չի, բայց այս արտահոսքները հետ կապ չունեն իրար հետ։ Իսկ այն, որ առողջապահական փաստաթղթեր էին, սա եւս սրա հետ առնչություն չունի։ Չէ, սա լրիվ տարբեր թեմաներ են, ու լավ է, որ կապ չունի, ասում եմ, դա շատ ավելի կատաստրոֆիկ հետևանքներ կարող ունենալ։